Հենց հիմա քերը չկանչի։ Ավետ ջան, ի՞նչ ա եղել։ Դու ո՞վ ես տղա ջան։ Եվան տանը չի։ Ո՞նց է տանը չի։ Տանը չի, պապ։ Լսի, ես քեզ բառացի ասեցի, հետևի։ Երկու-երկու չեք տեսել, ուրա գնացել։ Զանգի մաշ, դու էլ զանգի։ Դե բնական է, որ դե անհասանելի լինի։ Ձյաձավետ, ինձ թվում է, որ ըստ նշանա, որ պիտի ես մենակ գնամ։ Չէ, դու ոչ մի տեղ էլ չես գնա։ Ասացիր, որ միասին լինենք ամեն հարցում, բայց դու քեզ շատ վատ պահեցիր։ Դու տենց էլ չհասկացար, ինչքան շատ եմ ես քեզ սիրում։ Մենք միավորվեցինք ու հանցագիցներ դարձանք, ու դա պիտի ցմահ լիներ, բայց դու չպահեցիր խոստումդ։ Ուր ջան, չասեցիք ինչ ուրիշամբ ենք գնում։ Մի գծով գնում եմ։ Դուք շարունակ եք մի գծով քշել, ընթացքում կասեմ։ Լավ, ոնց կասես։ Պաստորեն, դիմում ես ներկայացրել, այ ինձանից բաժանվելու։ Հա, ինչքան շուտ բաժանվենք, այնքան ավելի լավ։ Իսկ ինձ հարցրել ես, ես ուզում եմ տամ այդ բաժանման թուղթը, կամ ուզում եմ մենք բաժանվենք։ Իսկ ես չեմ հարցնում, ուզում ես թե չեմ։ Ես ասում եմ, մենք բաժանվում ենք, ու ոչ ոք չի կարող իմ որոշման վրա ազդել, անգամ դու Կարեն, որովհետև ես համարում եմ մեզ անհատներ։ Դու ամուսնացած չես ու կարող ես գնալ քո կյանքը վայելել։ Ես չեմ համարում, որ մենք ամուսնացած ենք եղել անգամ մեկ օրով։ Դու քո համառությամբ ու սխալ որոշումներով երկուսիս կյանքն էլ փչացնում ես։ Ինչքան կարելի է ասել, որ մենք բաժանված ենք։ Ես արդեն հոգնել եմ այդ կրկնելուց։ Քո կյանքում ուրիշ կին կա։ Ավելին ասեմ, անգամ երեխա։ Հա, պաստորեն, ուզում ես ինձանից ազատվես, որ ազատ մարդ լինես ու գնաս ուրիշի հետ հանդիպման։ Ես ազատ մարդ եմ ու իրավունք ունեմ իմ կյանքն ապրեմ այնպես, ինչպես որ ուզում եմ։ Լսի, աղջիկ ջան, եթե քեզ թվում է դու ազատ մարդ ես, սխալվում ես։ Եթե քեզ թվում է ես քեզանից կբաժանվեմ, էլի սխալվում ես։ Խնդրում եմ, էլի պետք չի։ Արի երկուսս էլ ազատվենք էս տանջող բեռից։ Ու դու մեր սիրով ամուսնությունը բեռ ես համարում։ Կարեն ջան, ես քեզ խնդրում եմ, էլի, կարաս գնաս, հերիքա էլի Ռոզային նեղացնես, ու ընդհանրապես հերիքա ինչքան մենք լացեցինք քո ու աղբորդ համար։ Դու վաբշե մեջ մինգի։ Յա, ոնց մեջ չընկնի, ուրեմն թողենք գաք էստեղ մեզ հետ, ոնց ուզում եք խոսակ, մենք էլ ձեն չհանենք, բացառվում ա, չի լինում տենց բան։ Երեխեք, վերջացրեք, Կարենը արդեն գնում ա։ Գնում եմ, կգնամ, բայց ուզում եմ հստակ իմանաս, ես քեզանից չեմ բաժանվելու։ Պետք չի, Կարեն, արի ամեն հարց խաղաղ լուծենք։
Չէ, անհասանելի է, չկա։ Ես չեմ հասկանում։ Երկու-երկու ո՞նց եք բաց թողել։ Դե, ինչ ասեմ, Ավետ ջան, ես խոհանոցում գործ եմ անում։ Հո, ամբողջ օրը եւ այ կողքը չպտի նստեի, որ պահակ կանգնեի։ Լավ, դու հասկացանք։ Բա դու մաշ։ Զանգեցի, ասացի, որ գալիս ենք։ Ինձ թվում էր ինքը ժամանակ քնած է, բայց արի ուտես, որ չէ, դուրս է եկել։ Ավելի ճիշտ փախել։ Մի փորձանք չբերի գլխին։ Անի, որտեղ ես։ Չհասկացա, ինչ ես գոռում։ Աշխատավայրում եմ։ Ինչ ա եղել։ Եվ այս տեղյակ ես։ Հա, տեղյակ եմ, տանն է։ Արդեն տանը չի։ Չես խոսել հետը։ Չի ասել ուր ա գնում։ Չէ, չեմ խոսել հետը։ Դե հա, ասա դու երբ ես հետաքրքրվել քո երեխեքը, որ հիմա հետաքրքրվես։ Ես ինչի եմ զանգել հարցնում։ Ավետ երեխեն ուր ա։ Անի, դու կարող ա խելագարվել ես։ Ես եմ քեզ զանգել հարցնում, ասում եմ ուր ա։ Դու ինչ ա կարող աստեղ դերասանություն ես անում։ Ու շատ լավ գիտես, թե որտեղ ա։ Հերիքը արդեն, Ավետ, չէ, հիմնավորված բաներ ես խոսում, քեզ լրիվ կորցրել ես։ Ես ինչի պիտի պաշտպանեմ կամ ինչի պիտի թաքցնեմ Եվային։ Չգիտեմ, հիմա կզանգեմ ընկերուհիներին, միգուցե ընկերուհիների հետ է, ամեն դեպքում պետք չի խուճապի մատնվել։ Ախ, Երանիկա, կարճուղեղին։ Քեզ էլ, Երանի, այ աղջիկ, դու ուր ես։ Դե վերցրու։ Դու չկա ու չկա էլի, չկա։ Ձեզապետ, ես դու գնա, արամ, գնա։ Չէ, գնալով չէ, ես գնում եմ ու չէ, մինչև Եվա ինչ գտնենք, դու ոչ մի քայլ չես անելու։ Դու էլ փորձի իրան գտնես ու կապով կլնենք։ Վայ Եվա աղջիկ, որտեղ բռնեմ, իմ ձեռով եմ քեզ տանելու։ Գիտակը դրան պետ պահել, որ հիմար բաներ չանի։ Տղա, սպասիր։ Դուք ես սխալ ես պահում, հարցակվելով ու գորալով որևէ հարց չի լուծվում։ Ռոզին չի ուզում ընդունի, որ ես իրան սիրում եմ ու շարունակում եմ սիրել։ Այ, ես ընդունում եմ եղել այդպես բան, ես երեխա եմ ունենալու, բայց… Չպիտի լիներ, հասկանում ես, չպիտի, դու այնքան արագ, ինչ որ մեկին գտար, այդքան արագ չեն դավաճանում։ Յա, իրոք, լուրջ եք ասում, իսկ իմ մասին ով ա մտածել, առանց բացատրություն տալու իմ ամուսնությունից մի քանի օր հետո ինձ թողել են։ Ինձ ոչ մի բացատրություն չեն տվել, ընդամենը ասել են, որ բավականաչափ չեն սիրում ինձ, ու ինչ էի ես արել, հեշտ եք խոսում, ես ես պատից տալիս է ինձ մյուս պատը, ուզում էի հասկանայի, որն ա սխալը։ Ես կարող եմ հիմա սխալ եմ, բայց մեղավոր չեմ։ Կարեն, դու շատ կարևոր մի բան ես մոռանում, որ դու ամուսնացել էիր ոչ սովորական աղջկա հետ, քո սերը տարբեր էր, մանկատան դժվարություններով, հոգեկան մեծ ապրումներով աղջիկ ես ընտրել, նրա հոգին փխրուն ա, բայց ասեմ քեզ, դրա հետ մեկտեղ իմ երեխեքը շատ ուժեղ են, նրանք կորուստից չեն վախենում, քանի որ նրանք արդեն կորցրած են մեծացել։ Տիկին Այդա, ես հիմա կարամ գնամ ու ընդհանրապես էլ ստեղ չգամ, կարամ չհայտնվեմ իրա ճանապարհին, բայց ես լավ գիտակցում եմ, որ ինքը ինձ սիրում ա, նենց ոնց ես իրան, ախր բաժանվել սիրով չի լինում։ Բայց դավաճանության վրայով անցնելու մեջտեղը երեխա թողնելը
դա էլ ա սխալ։ Եթե իմանայիք, որ ես ամենը չնչին բաներ են կյանքի ավելի լուրջ հարվածների դեմ, կյանքն այլ կերպ կապրեիք։ Դեռ կփոշման ես արամ տղա, հորս հետ ես հա միավորվել։ Եվա, որտեղ ես։ Դու շատ սխալ ես արել, Արամ։ Դու մեր պայմանը խախտել ես։ Եվա, մի հատ հանգստացի։ Տեղը տասա, կամ ես կգամ, կամ դու հետ արի։ Եվա, մենք պետք է խոսանք։ Ամեն ինչ արդեն շատ վատ ա։ Այդ հորս հետ ես հա միավորվել, որ ինձ բերդ գցեք։ Լավ, եղավ, ուրեմն ես կան հետանամ ու ամբողջ պատասխանատվությունը քո վրա կլինի։ Հա, կանեմ, Եվա, մերակ տեղը տասա։ Եվա, չես հասկանում, որ ավելի ես բարդացնում վիճակը։ Ամեն ինչ նորմալ է, Քուրջան։ Աչկերս փակում եմ այդ կուկլը կնիկնա գալիս աչքիս առաջ։ Ես սենց չկողմ նրուշված չկայի, բացը հայտեմ, չբացը հայտեմ, հելա ոնց վարվեմ որ ճիշտ լինի։ Չէ, արագ որոշումը կայացնել պետք չի, Տիկո ջան, արագ կայացրել ես, որ այսօրն ես, այս անգամ պիտի լավ մտածես կայլերը անելուց առաջ, գուցե սա վերջին հնարավորությունն է ստեղից դուրս գալու ու ուրիշ կյանքով ապրելու։ Մի կողմից էլ մտածում եմ ինչի համար գնամ ու կյանքս խորտակեմ։ Եվայի համար, ինչի համար գնամ կորեմ։ Եվ ինչ սիրուն են։ Դե որ սիրուն են, ուրեմն մի քանի բան քո համար կընտրենք։ Բայց ես ամեն ինչ ունեմ։ Կապ չունի, որ դու ամեն ինչ ունես, մենք մի քանի բան էլ կընտրենք քո համար։ Լավ, դե որ ասում ես, ուրեմն կընտրենք։ Պապի ջան։ Տղես որտեղ ես, բոտանիկ չես գնացել։ Չէ, պապի ջան, Քրիստին խանութ եմ բերել, բայց հեսա կտանեմ տուն ու կգամ բատանիկ։ Արագացրու, լավ։ Ինչ ա եղել, պապ։ Բոտանիկում գողություն ա եղել, կասայից խոշոր գումար ա պակասում։ Ոնց գողություն ա եղել։ Լավ, հեսա Քրիստին տանեմ տուն ու գամ։ Ոստիկանություն գոնե զանգել եք։ Չէ, դեռ պետք չի։ Դու ուղակի արագացրու։ Լավ։
Քրիս դուրս են գալիս։ Ինչ-որ բան է եղել։ Չէ, ոչ մի բան։ Բայց դրամատությունը տնկավ։ Կարող է պապին լավ չի։ Չէ, Քրիս, ամեն ինչ նորմալ է։ Արի գնանք տուն, քեզ կթողեմ տուն, ես կգնամ բատանիկ։ Լավ։ Ինչքան մարդ կա, որոնց լրացնել է պետք։ Կծիկը, որ քանդվեց, այլևս ամեն բան ջրի երես դուրս կգա։ Հիմա դու էստեղ ես, էստեղ ես, չէ ես հողի տակ, պապի։ Ինձանից վրես չես լուծի, չէ։ Մի ամիտ է եղել, աստված վկա, ես չէի ուզում քեզ սպանեի։ Արամն է մեղավոր էդ ամեն ինչի մեջ, ինքն է ինձ դրդել, եթե ինքը չլիներ, ես էդ վիճակի չէի հասնի, չէի սպանի քեզ։ Բայց խնդրում եմ, պապի, Արամի վրա էլ մուրճը պահես, հա։ Կներես, չէ ինձ, պապի։ Գիտես, ես միշտ մոմ կվառեմ քեզ համար, կաղոտ եմ քո հոգու խաղաղության համար։ Պապի, բայց տես, ես երիտասարդ աղջիկ եմ ու չեմ ուզում իմ կյանքը խորտակեմ։ Համ էլ դու 96 տարեկան էիր, այս դարում ով այդքան ապրում։ Չէ, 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 պապի, ես կյանք չեմ տվել, որ կյանք խլեմ։ Արամ, դու շատ սխալ պահեցիր քեզ, շատ սխալ։ Բայց ես չեմ թողնի, որ Արամին ինչ-որ բան լինի։ Ես իմ արածի համար պատասխան կտամ, պապի ջան։ Ալո, ոստիկանությունը լսում է։ Ալո, ոստիկանությունը լսում է։ Վերջինը ով է գնացել բոտանիկից։ Լիլին։ Իսկ տեսախցիկները ստուգել եք։ Ստուգել ենք, 80%-ով Լիլին ա եղել, ուղակի գլխաշորով դեմքը փակված ա եղել։ Այսինքն բոլոր անկյուններում նայում էր տեսախցիկ կար թե չէ, բայց չի նկատել, որ կա։ Զանգել ես։ Անասանելի է։ Պարզ է, կարող ես գնալ, բայց ես մասին չեք խոսում, ուղղակի անցնում եք ձեր գործին։ Լավ։ Արամ, ձյաձովետ պետք է իմանաք, Եվան էր զանգելու շատ վատ վիճակում էր, հետո անջատը ցեռախոսը զանգեցի, հետ անասնելի էր։ Որտեղ կլնի, ուր ա գնացել, մաշին ասեցի զանգեց ընկերուհիներին, ոչ մի տեղ չի։ Չգիտեմ, սպասենք, ոնց չլնի մեկին կզանգի, գոնե քրոջը կզանգի։ Լավ, մի բան լինի, ես էլ կզանգեմ։ Thank you.
ոստիկանությունը լսում է։ Կներեք, շտապօգնություն պետք է զանգեի։ Ես ասում էի, պապի, որ Իրանից ավելին սպասել պետք չի։ Մարդուն օգնելը մեղք չի։ Ես ուրիշ կերպ վարվել չէի կարող։ Ամեն դեպքում ընկածին պետքա ձեռք մեկնել։ Մարդը կենթանուց դրանով ատարբերվում։ Չէ, պապ, ամեն մեկին չի, որ պետքա օգնես։ Էն էլ ում Լիլին, որ ես էլ դու էլ լավ գիտենք։ Ճիշտ է, ես կյանքի ավելի քիչ փորձառություն ունեմ, բայց շատ լավ հասկանում էի, որ ինքը փոխվող տեսակ չի։ Ամեն դեպքում Լիլիի աղջիկն է իմ տանը, նա իմ հարսն է, ու ես սիրում եմ Քրիստիին, այդ հրաշ երեխեն իմ աղջիկն է, և իմ ապագա թոռը Լիլիի գենն է կրում, օգնել նրա մորը մեզ համար պարտականության նման մի բան է, ուրիշ բան, որ նա չի կարողանում օգտագործել իր հնարավորությունները։ Բայց գողություն, պապ, դու իրան տվել ես հնարավորություն, իսկ ինքը այդ փողերը վերցել ու փախել է։ Դու հասկանում ես, ինչ փողեր է ինքը վերցրել։ Այն փողերը, որով որ դու իրան բանդից ազատել ես, ինքը իր երեխուց է գողանում։ Ես իմ մարդկային քայլն եմ արել, բայց սա վերջինն էր, էլ ոչ մի հնարավորություն։ Եվ թող մեր տան վերջին կորուստը հենց այդ փողը լինի տղես։ Նա հայտարակ արեց առաջին հերթին իր աղջկան։ Ինչ ամոթը Աստվածիմ, ոնց կարող էիր, ես հիմա ոնց նայեմ պապի աչկերի մեջ, ես գետինը մտնեմ ավելի լավ, ամամ, քեզ օգնող ձեռքից ոնց ես գողացել, ոնց… Մարդիկ ես հնարավորություն տվեցին, ավելի լավ ամերնեի, քան ես ամենը լսեի։ Քրիստ, քեզ դուռը բաց։ Լավ չես գում, քեզ դուռը բաց։ Քրիստ, տղա ջան, հաց կուտես։ Լավ էլի, մամ, քեզ թվում է ինչա, ես հիմա ի վիճակի եմ ինչ-որ բան ուտելու, հա։ Ու դու սենց հանգիստ այդ դեմքի արտահայտությամբ եկել ես կանգնել ես դիմացս։ Իսկ կասես ինչ անեմ։ Զանգել ես աղջկատ։ Զանգել եմ, անհասանելի է։ Ու դու տենց հանգիստ, հանգիստ ասում ես անհասանելի է, ու վերջ։ Իսկ ինչ անեմ կասես, ինչքան իմ երեխեն է, այդքան էլ քո երեխեն է, տիրություն անեիր, չթողնեիր գնար։ Քեզ թվում է ինձ հեշտ է, որ երեխեսը այդ հոգեվիճակում մի մա գտնվում է դրսում, իսկ դու կանգնել ու գոռում ես։ Գոռում եմ, որովհետև աղջիկը թանցանք է գործել, ու ես իմ ձեռով եմ տանել ու փակեմ իրան։ Չէ, ախպեր, չի լինի։ Ոնց կլինի տենց, գնաս հանձնվես։ Չէ, Արամ, ես ոնց մտածում եմ տենց ճիշտ չի, Եվան անի, դու պատասխան տաս, Ավետն էլ Եվային հանի, ես էլ մնամ առանց ախպեր, գնաս փտես։ Չէ, ախպեր, դու չպտի պատասխանտաս, դու մեղավոր չես։ Հա, գալեմ, հա, դու շատ լավ գիտես, որ ես պատրաստ եմ հանուն մեր երկու ընտանիքների բարեկամության ես մեղք վերցնեմ իմ վրա։ Եթե Ավետը արդար դատավոր է, ինքը պետք է իր աղջկան վեկալի ու տանի փագիտակ պահի։
Տենց էլ ուզում անի, իհարկե եթե գտնվի։ Դու չես պատկերացնում որտեղ կլինի։ Չէ, կարան, չգիտեմ, չգիտեմ որ կարա լինի։ Կարան, դու հասկանում ես ինչ չի կարա շարունակվի, դու հասկանում ես ես ինչ եմ արել։ Աղբեր, ես քեզ ոնց բացատրեմ, որ դու մեղավոր չես։ Հանի այդ մեղքի զգացումը մեջիցդ։ Հերիքը ամեն օր ասում ես, ես մեղավոր եմ, հա, հասկացանք, բայց դու օգնել ես, չէ՞, Եվային։ Այդ պահին դու ուզեցել ես լավ բան անես, օգնես, հետո ես հասկացել։ Աղոկի, ես բոլորը մտածում եմ, ուզում եմ հասկանամ, այդ պահին դու ո՞նց ես լսել իրան։ Հա, դու համահանցակից ես, բայց դու մեղավոր չես։ Հլը օրենքը թողենք մի կողմ, այստեղ ներսում դու մեղավոր չես։ Ինչ անեի, Կարեն, լսելու հարց չէր, ես ուղղակի խղճացի Եվային, ու հենց այդտեղ ես իմ տղավարի քայլն արեցի ու հարցին լուծում տալ մեր կարևորը։ Ախպեր, հա, տղավարին շատ լավ ես արել, տղավարի ես արել, ուղղակի հիմա մեզ պետք է հասկանալ ինչ անենք, որտև դու համահանցակից ես, ու դուրս է գալիս, որ իմ աղբերը պետք է պատասխանտա ամեղ տեղը, ինչա թե մարդա թաղել, որ Եվային փրկի։ Հիմա ես ոնց եմ նայելու քո աչքերի մեջ, պապի աչքերի մեջ, ամոթու գետին եմ մտնում։ Դու ոչ մի մեղք չունես, ինքը քեզ ինչ մայր, ինքը եթե իմանալ մայրությունը ինչ է, այսքանից հետո գոնե կփոխվեր, քո համար, քո երջանկության համար ու քո ապագա երեխու համար։ Ես մտածում էի, որ սա շատ լավ հնարավորություն է, որ ինքը կփոխվի ու դուք իրանք ընդունեք, բայց ամեն ինչ ավելի վատացավ, ես ինձ շատ վատ եմ զգում, և ախր պապին իրան ազատություն տվեց, աշխատանք, իսկ ինքը ինչ արեց։ Ես էլ եմ ասում, դու մեղք չունես, ուղղակի մեր պայմանը ուժի մեջ է մնում, եթե ինքը փորձի քո հետ կապի դուրս գալ, դու ինձ ես ասում։ Իսկ ոստիկանություն դիմելու եք։ Չէ, ինքը առանց այդ էլ ոստիկանության հետ խնդիրներ ունի ու իր ազատությունը ժամանակավոր է, ուղղակի խնդրանք իրանից հեռու մնա, լավ։ Լավ, շնորհակալ եմ քեզ։ Ուրեմն, եթե ես պատահական չլսեի, ինձ ոչ ոք չէր ասելու, հա՞։ Դե լավ էլի, պապ, ասելու բան էր, որ ասեի։ Ասելուց առաջ անելու չէր, տղա ջան, ավելի լավ է ոչինչ չանեիր։ Լավ, պապ, հիմա եղած նեղացա, ու վերջի վերջո ինքը Ավետի աղջիկն է, համ էլ իմ փոխարեն ով էլ լիներ, այդ նույն բանը պետք է աներ, պապ։ Տղա ջան, ավելի լավ էր դեպքի վայրից դիմեիք Ավետին, ոչ թե գնայք ինքնագլուխ մարդ տաղեիք, դուք հասկանում եք ձեր հանցանքի մեծությունը։ Պապ, դե լավ, դե 90-անց մարդ էր էլի ես ուրեքուց, այնը գնաց։ Կարեն, ես զարմանում եմ ձեր ուղեղների վրա, ընդհանրապես ուղեղա ձեր մեջ, թե չգիտեմ ինչ, դու տղա ջան մարդ ես փրկում, է մարդ ես փրկում, կյանք ես տալիս, ուր 90-ը 100-ը կապ չունի, բոլորն էլ իրավունք ունեն ապրելու։ Հա, հասկանում եմ, պապ ջան, հիմա ինչ կրակի վրա յուղ լցնեմ, ասեմ կռվեք իրար հետ, վիճեք, պետքա չեմ ձեզ փոխեմ թեման, հիմա եղել է, ինչ անենք, այ հեր ջան։ Պապ, հիմա իրար մեղադրելու ու թունավորելու փոխարեն ավելի լավ է մտածենք այս հարցին ոնց լուծում տանք։ Կարեն, դղա ջան, դրա կողքը կլնես, չգնա գլխին նորից փորձակ բերի, մենք կյանք ենք փրկում, ես գնում մարդ տաղում։ Հա, պապ ջան, հասկանում եմ սխալ է արել, բայց դե Եվային է փրկել, հասկանում ես։ Դղա ջան, Եվային փրկելու համար պետքա Ավետին զանգեր, ասեր, Ավետը դատավոր մարդ է, մի բան կմտածեր։ Պապ ջան, այդ դատավորներին, այդ մուլիցեքին վստահել այդքան էլ հեշտ չի։ Ինչ, Ավետին ասեին, պետք է տենց Եվային փրկեր, հա՞։ Գնալովիք հանձնվեք, հա՞։ Ավետը վերջի վերջո պետք է իմանար, թե չէ։
կարտեղ կա գնալու, պետք է դուրս գանք։ Ինչ կայլանեք, ինձ տեղյակ պահեք, կապի մեջ կրնեք հետս։ Ես խոսք եմ տալիս քեզ, շեֆ ջան, դու հանգիս տեղի։ Աղբերը սելակ։ Եթե հայրը դու լինես, երեխեն է տողին պիտի լինի։ Աղջկատ պաշտպանելու փոխարեն ուզում ես տանես պակես։ Երեխայա, սխալվել է, հասկացանք։ Իսկ ինչ ես ուզում, ինչ, արդարացնեմ, արելապտի պատասխանտա։ Ուզում եմ, որ գոնեմ մի անգամ, մի անգամ որպես հայր վերաբերվես, այլ ոչ թե որպես դատավոր։ Որպես հայր, ես չէի ուզի, որ իմ աղջիկը մարդ սպաներ, ու հետո էլ տաներ ու թաղեր։ Հայրս պաշտպանեիր, երեխայը սխալվել է, հիմա էլ վախեցել ու փախել է, պաշտպանեիր երեխուդ, ով ա մեղավոր, դու ես մեղավոր։ Դե հերիք եղավ, հերիք եղավ, երկուստ էլ մեղավոր եք երեխաների դասիրակության հարցում, սա ընտանիք չի, սա իսկական քաոս է, ստափվեք, տեր կանգնեք ձեր երեխաներին։ Մամ! Գուցե ես էլ եմ մեղավոր, ես իմ մեղքի բաժինը զգում եմ։ Հա, բայց երևի ճիշտ ես ասում, ընդամենը երկու երեխա, ու մեր սխալների պատճառով նրանք միշտ սխալվում են։ Շնորհակալ, անչափ շնորհակալ եմ, որ գոնե մի անգամ ասեցիր մենք և ոչ թե միայն ես։ Ուր ես գնում, ավետ, ուր։ Խելքներդ, գլուխներդ հավաքեք, հերիք եղավ, ես ընտանիք չի, այլ չգիտեմ ինչա, ինչքան էլ, որ ես չեմ ուզում քեզ տեսնել ես տանը, բայց միևնույն է, իմ թորներն են, իմ սիրտն էլ ացավում դրանց համար, ինչ էլ լինի, մենք բոլորս պետք է լայն բացենք մեր աչքերը։ Աստված իմ, Եվան լավա հայտնվեցիր, գալիս եմ ինձ հիմա։ Իսկ գուցե պետք չէր Կարենի հետ այդքան կոպիտ խոսել։ Կոպիտ չեմ խոսել, այդա, ուղղակի էլ հետադարձ չկա, մենք բաժանվել ենք։ Մենք մեր բոլոր քայլերը պետք է մտածված անենք և պետք է մեր անցյալին ափսոսանքով չնայենք։ Ոչ մի բանի համար չեմ փոշմանում, միակ բանը, որի մասին մտածում եմ, Կարենը հնարավոր է խոսի իմ գաղտնիքի մասին ուրիշների մոտ, ես վախենում եմ դրանից։ Ռոզի աղջիկս, իսկ գուցե պիտի խոսես Ավետի հետ, հենց իրենից բացատրություն պիտի լսես, մենք այդ մարդուն չենք տվել հնարավորություն, որ այդ մարդը խոսի։ Չէ, այդա, ես հայր չունեմ, Ավետի իմ հայրը չի, չի լինել ու չի էլ եղել, ես հայր չունեմ։ Ինչ է եղել, ում մասին եք խոսում, ով քո հայրը չի։ Չա
հասկացա, ինչ եք խոսում, որ հենց ես մտա լրեցիք։ Ո՞վ քո հայրը չի։